Արցախում ժամը 18-ն է։ Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Արցախ լրատվականի տաղավարու Մարգարիտա Ղուշունցն է։ Ուսիվեցի հիմնական թողարկմամբ բարև ձեզ այս թողարկմանըս եկ։ Սա դիսերտացիա չէ, սա մաթեմատիկական աշխատանք չէ ճշգրիտ։ Սա հաստեր եւ խորုတ်ներ։ Կարևոր հարցերի մասին է, կարևոր գաղափարների մասին է։ Մաղկացած է 3 հիմնական մասից։ Ընթերցողի սեղանին է Արցախյան հիմնախնդիրը եւ Արցախի հանրապետության արտաքին քաղաքականությունը արտաքին գործերի նախարարության հրատարակած գիրքը։ Շուե արノル երթուց օկտուբրոգների պահանջակից սեզոնային աճը ինչպես նաև այն հանգամակը որովial երթողուն գործում է մեկ ավտոբուս ու շաբաթվա օրերի կրճատումը Վաղվանից Ստեփանակերտ Երևան ու անվճար ուղևորափոխադրման նոր կարգ կգործի այս եւ այլ թեմաների մասին Արցախ լրատվականի առաջ կար ոպերին Ադրբեջանի Պաշտպանության նախարարությունը հերթական անգամ ապատեղեկատվություն է տարածել՝ հայտարարելով, թե իբր հուլիսի 5-ի լույս 6-ի դիշերը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակեն բացել հայ-ադրբեջանական սահմանի առևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Պաշտպանության նախարարությունը հերքում է ադրբեջանական կողմի հերթական կեղծիկն ու հայտնում, իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է եւ գտնվում է Հայաստանի զինված ուժ Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերի համանախագահությամբ Հարավային Կովկասում տնտեսական եւ տրանսպորտային բոլոր կապերի ապաշրջի փակման ուղղությամբ աշխատանքը երկաթուղային խմբի շրջանակներում շարունակվում է։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության տեղակատվության եւ մամուլի վարչության փոխտնորեն Ալեքսայ Զայցևը։ По итогу состоявшегося 3 июня в Москве 10 заседания трехсторонней рабочей группы, а также контактов сопредседателей на полях Петербургского международного экономического форума, достигнут определенный прогресс. Удалось сблизить позиции сторон по различным аспектам восстановления транспортных коммуникаций. Как известно, в рамках трехсторонней рабочей группы обсуждается запуск железнодорожного и автомобильного сообщения в регионе в интересах Азербайджана, Армении и их соседей. Ալեքսեյ Զայցևը նշել է, որ աշխատանքի արդյունքների մասին համանախագահներն առանձին կտեղեկացնեն լրատվամիջոցերին, երբ ձեր կվերվեն կոնկրետ պայմանավորվածություններ։ Այսօր տեղի է ունեցել Արցախի Արտակին գործերի նախարարության հեղինակաց Արցախյան հիմնախնդիրը եւ Արցախի հանրապետության արտակին քաղաքականությունը վերնագրով գրքի Ստեփանակերտյան շնորհանդեսը։ Գրքի Երևանյան շնորհանդեսը տեղի է ունեցել հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետությունում Արցախի հանրապետության մշտական ներկայացուցչությունում։ Այն հանրագիտարանային աշխատությունը հակամարտության պատմության փաստերի ու բանալի բարերը վերաբերյալ։ Գիրքը կարող է օգտակար լինել քաղաքական, հասարակական եւ տեղեկատվական ոլորտների աշխատողների, հակամարտության համ քրկրողների ու հետազոտողների համար լսենք ռեպորտաժը Արցախյան հիմնախնդիրը եւ Արցախի հանրապետության արտակին քաղաքականությունը վերնագրով գիրքը նոր ձենքի ե░եղեկատվական խորհրդչական պատերազմում այն ներկայացած է փաստերի եւ խորհրդների դրամաբանությամբ իր տեսակով դերմիակնե ասում է գրքի գլխավոր խմբագիր պատմական գիտությունների դոկտոր արտակին գործերի նախարար դավիթ բաբայանը նախարարության աշխատակազմը փոխրի քանրագիտարանի վրա աշխատել է շուրջ 1 մեկ տարի այն բաղկացած է 3 հիմնական մասից Առաջին պատմականն է, որտեղ ներառված են աննաժեշտ պատմական կարևոր հասկացի՝ դե, Արցախի վերաբերյալ թե՛ նաև Ադրբեջանի, ինչի որովհետև նույն Ադրբեջանի հետ ենք մենք պատերազմում, և իրենց փաստարկների մենք պետք է կարողանանք պատշաճ ձևով պատասխանել։ Առանց էմոցիաների մինիմումի հասցնելով այդ, այդ ամենը՝ գիտական ձևով, հասկանալի մatcheli և դրամաբանական ձև։ Երկրորդ մասը առնչվում է հակամարտության նրա կառկավորման գործընթացին՝ տարբեր ասպեկտների, տարբեր մոտեցումների, որը ներկայացնում է տարբեր երկրների կողմից, տարբեր միջնորդների կողմից ներկայացված են նաև Արցախի հանրապետության արտաքին քաղաքականությունը սա երրորդ մասն է, հիմնադրույթները, այն երկրները եւ երկրների միավորները, որոնց ճանաչել են Արցախի հանրապետությունը, տարբեր բանակցեր են ունեցել Սատար Արցախին, բարեկամական խմբերը, հատուկ ընդգծված է նաեւ ողջթանական դիվանագիտության ղեկավարությունը եւ կարեւոր փաստեր եւ փորոքներ։ Գրքում արծարծված են կարևոր թեմաներ պատմական նկարներով ու քարտեզներով։ Այն նախատեսված է օրենzdիր եւ գործադիր մարմինների ներկայացուցիչների, բուհերի եւ ցանգվացային լրատվամիջոցների համար։ Կարող է բավարար տարբեր թեվերի ներկայացնի մեկնեն, ասենք արդ երկիր ինչ որ միջոցառումների մասնակցելու համար։ Սա փաստորեն փոքրիկ ուղեցույց է, որին ծանոթանալով կարելի է եւ դիմել եւ խոսել արծաքյան իմնա քնտրի արտակին քաղաքականության մասին թե դարաշուժանային գործուտածների մասին թե հայկական այսպես միջաբայերում թե իհարկե արտասահմանյան առավել եւս կարելի նաեւ արյերեստ վեր ադրբեջանական ռապագանդայի հետ Ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը կարևորելով ու արժևորելով աշխատությունը համոզունքի հայտնել, որ այն կարող է օգտակար լինել նաև երիտասարդների համար, ովքեր ցանկանում են զբաղվել քաղաքականությամբ։ Պետնախարար Արտակ Բեկլարյանը նույնպես ողջունեց նախաձեռնությունը, կարևորելով այն որպես ուղեցույց, որը անրաժեշտ է ոչ միայն սկսնակների, այլև գործող պետական քաղաքական գործիչների համար երբ որը ներկայացն արդյունք եւ դասել որպես սուբսրեծույց բոլորի սկզբջնային մասնակիցներն այդ կողմով ծառայեց կա կարգորտիշների խաղակա ծորտիշների որը մտեր արել նաեւ դրա փակտնիանները եւ դերակիցները նորանալու համար ստանալի աստերին հաստատվելի եւ նաեւ եղյատ դիներ բարքա պենտագրադի ծորտիշները որպեսի կառուցան համակարգված կոնֆերանսում մեջ կարել համակարգված դորտիշներ այդ եւ եւ այս նոր փոստը նույնպես լուր հաղորդիչն է բոլորի համար այսպես որից միանշան կար է դրա կարինքը արկայ նմանօրինակ աշխատությունները ճիշտ պետք է մնան միայն Մերսեղանին, պետք է մշակենք մեխանիզմներ, օգտագործենք բոլոր հնարավոր լծակներն ու գործիքները այն մեր սահմաններից դուրս տարածելու համար, ասում է Արցախի նախագահի խորհրդական Լուսինե Ղարախանյանը։ Ինֆորմացիոն խորհրդական Դաշտում թիմային աշխատանքի անհրաժեշտություն կա։ Դավիթ Բաբայանի խոսքով Գիրքն ավելի լայն շրջանակերում տարածելու համար նախատեսում են նաև էլեկտրոնային տարբերակի հրապարակումը։ Շուտով լույս կտեսնի Գրքի ռուսերեն տարբերակ վանկլերեն, ֆրանսերեն, գերմաներեն եւ իսպաներեն լեզուներով։ Միջոցառման ընթացքում նախարար Բաբայանը պատասխանել է ներկաներին հուզող հարցերին, լսել առաջարկներն ու խոստացել հաշվի առնել բոլոր տեսակետները։ Արցախյան հիմնախնդիրը եւ Արցախի հանրապետության արտակին քաղաքականությունը գիրքը տպագրվել է բարերարների աջակցությամբ, այն վաճարկի ենթակա չէ շահնակ ու մենք թողարկում ենք ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը հայերի ներին անհապաղ ազատ արձակելու կոչով 2023 թվականի բյուջետային տարում ազգային անվտանգության հatkացումների ակտի լրացում է ներկայացրել։ Այս մասին տեղեկացնում է Հայդատի ԱՄՆ հանձնախումբը։ Հաղորդագրությունում նշվում է, որ իրենք մեծ ջանքեր են գործադրում հաջորդ շաբաթվա ընթացքում ներկայացուցիչների պալատի ընդհանուր քարքային հանձնաժողովում քննարկման ժամանակ ավելացնելու 698-րդ լրացման ագյակիցների տիվը։ Հանձնաժողովում ազգային անվտանգության հatkաց Դիլերացումներն ընդունելու պարագայում դրան քվիարկության կդրվեն արդեն ԱՄՆ ներկայացուցիչների պալատում։ Հայդատի ԱՄՆ հանձնախումբը հայտնում է նաև, որ Ամնակոնգրեսականեր Թոնի Կարդենասն ու Բրեդ Շերմանը նույնպես լրացում են ներկայացրել։ Կոնգրեսականները կոչ են անում Պաշտպանության պետքարտողարությունը, Պետդեպի հետ խորհրդատվությամբ կոնգրես ներկայացնել Զեկույց 2020 թվականի Ղարաբաղյան պատերազմի ժամանակ Ադրբեջանի գործողությունների վերաբերյալ։ Մասնավորապես կոնգրեսականները պահանջել են, որ Զեկույցը ներառի մ Եթե Արցախի դեմ 2020 թվականին Ադրբեջանի կողմից իրարված թուրքական անօթաչու թրչող սարքերում արդյոք օգտագործվել են ամերիկյան արտադրության սարքեր, բացի այդ զեկույցն պետք է ներկայացվի Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սպիտակ ֆոսֆորի, գլաստերային ռումբերի ու այլ արգելված զինատեսակների իրարման պատերազմում Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից օտարերկրյա Ահաբեկիջ վարսկաների ներգրավման մասին տեղեկություններ։ Այս լրացումն իրենց աջակցությունն են հայտնել մոտ 10 տասնյակ կոնգրեսականեր։ ԱՄՆ կոնգրեսի հայ մի նախագահ JK Spier-ն լրացում է ներգայացրել ազգային անվտանգության հัดկացումների ակտին, որով կոչ է անում ԱՄՆՊ դեպարտամենտների ներգայացնել զեկույց փաստաթղթերով Բայդենի վարչակազմի կողմից ազատության աջակցման ակտի 907-րդ լրացումը կրկին շրջանցելու պատճառները Սպիերը նաև պահանջել է, որเปզի ներկայացվելի գゼկույցում տեղեկություն լինի այն մասին, թե արդյոք Ադրբեջանի ցուսաբերված ամերիկյան աջակցությունը չի вноսել խաղաղության գործընթացին Արցախում։ Վերոնոշիալ 992-րդ լրացման իրենց աջակցությունն են հայտնել կոնգրեսականեր Ջուդի Չուն, Ֆրանկ Փալոնն ու Ադամ Շիֆը, տեղեկացնում է Ամնա Հայդատի Հանձնախումբը։ Երկու տարի անընդմեջ Ադրբեջանը Արցախի Հանրապետության գավյալ տարածքներում իրականացնում է վանդալիզմ բարի ուղի իմաստով։ Անհերկելի փաստերն ու, ու ապացույցներ կան դրանց մասին ամեն օր բարձրացանվում է Փրկության կոչով դիմումներ են հասցեագրվում միջազգային հանրությանը հուշարձաների պահպանությամբ զբաղվող կառույցներին, ի դեմս ՅՈՒՆԵՍԿՕ-ի, սակայն փաստերը դատապարտելի հայտարարություններից գործնական քայլի չեն վերածվում։ Ամենաթողությունն արձակել է Բաքվի ձեռքերը ըստ այդ երկրի մշակութային նախարար Անար Կարիմովի, որը Ադրբեջանի մշտական ներկայացուցիչն է ասել է, որ ձևավորվել է աշխատանքային խումբ, որը պետք է զբաղվի አልբանական հոգևոր եկեղեցիներում հայկական կոգմից թողնված կեղծ փաստերի ճնջման գործընթացով։ Ռադիոլուրի Մերգոնցը ënկեր Հասմիկ Մարտիրոսյանի ռեպորտաժն այս پاհի մոնտաժվում է պատրաստ լինելուն պես կհանչի մեր եթերից։ Շարունակում ենք թողարկումը։ և Ռազմական եւ ավիացիոն համալսարանները կմիավորվեն կստեղծվի ռազմական ակադեմիա։ Այս մասին ասել է Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի արտահերտ nist-ում։ Այն մարտիկ, որոնք կդիմեն ռազմական ուսումնարան եւ կընդրեն մասնագիտացումը զանգապազորքերի հետագայում ավարտելուց հետո նրանց վերատարածվելու են օրենքի նույն դերույթները, այսինքն՝ լրացուցիչ հոդված ավելացնելու կարիք չկա, քանի որ քնները երնас փոփոխություների շրջանակներում նշել է Սուրեն Փապիկյանը։ Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հուլիսի 5-ին ընդունել է Արցախյան պատերազմի վիրավորների միություն հասարակական գազམ་ակերպության ներկայացուցիչներին, գազམ་ակերպության նախագահ Դավիթ Բաբայանի ղեկավարությամբ։ Քննարկվել են վիրավոր ազատամարտիկների սոցիալական խնդիրները, ինչպես նաև 44-րդ պատերազմի հետևանքով ստեղծված ռազմակառակական և սոցիալ-տոնտեսական իրավիճակը։ Այս մասին հայտնում է նախագահի աշխատակազմի տեղեկատվության ղեկավար վարչությունից։ Հանդիպման ընթացքում շոշափվել են նաև արկա խնդիրների հաղթահարման ուղղությամ նախագահ հարությունյանն ընդգծել է ռազմական գործողությունների մասնակիցների իրավունքների պաշտպանության համար օրենսդրական ողջամիտության անհրաժեշտությունը ինչը թույլ կտա լուծումներ գտնել նոր իրավիճակին համապատասխան Վաղվանից Ստեփանակերտ Երևան անվճար ուղևորափոխադրման նոր ցարքը գործի։ Գարքի փոփոխման պատճառը միջպետական երթուղուց օգտվողների պահանջարկի սեզոնային աճն է։ Նախкинуմ անվճար ուղևորափոխադրման ցարքում փոփոխություններ նույնպես եղել են ավտոմեքենաների ժամանակացույցի հետ կապված, բայց օգտվողների ոչ։ Փոփոխությունների նոր ցարքում սահմանափակվում են նաև ուղևորների շրջանակը։ Մանրամասները Անի Աբաղյանի ռեպորտաժում։ Երևան Ստեփանակերտի ից պետական անվճար ուղևորա փոխադրումների ծրագրում փոփոխություններ են կատարվել Վաղվանից նոր կարգ կգործի անվճար ուղևորա փոխադրումներից կկարողանան օգտվել միայն ապտերազմում զոհվածների ընտանիքների անդամները ծնող Երեխա Ամուսին Խույր կամ եղբայրները հաշմանդամները պետության կողմից ուղեկրող վիրահատության ունեցողները մեկ ուղեկցողի հետ եւ տեղահանվասները դե� ուղևորա փոխադրումները կիրականացվեն երկու շաբթի 5-ը շաբթի եւ շաբաթ օրերին ժամը 13:30-ին Ստեփանակերտի մարզաճաշտի հարակից գարից նոր քարքի իշխանման պատճառը ղարաբանում է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ավտոմոբիլային տրանսպորտի բաժնի պետ 108 Ալեքսանյանը Հաշվի առնել երթուղու օկտոբերների պահանջարկի սեզոնային աճը ինչպես նաեւ այն հանգամակը որովial երթուղում գործում է մեկ ավտոբուս ու շաբաթով օրերի կրճատումը այդ ծածկագրով 2022 թվականի հուլիսի 7-ից լրվորապողադորների կդասակերպեն տվյալ կետը Անվճար ավտոբուսներից օգտվելու համար տեղահանված բնակիչները, հաշմանդամություն ունեցողներն ու ուղեկրող վիրահատության մեքնողները պետք է ներկայանան անձնագրով ու համապատասխան տեղեկանքով։ Գերատեսչությունը զոհվածների ընտանիքների անդամների համար տրանսպորտից օգտվելու կարգ չի սահմանել, թողնելով այն օկտվողի խղճին։ Անվճար ուղևորախադրման ծրագիրը Հարութ Ալեքսանյանի խոսքով մինչ օրս կատարվել է 780 ուղերթ։ Ընդհանուր տեղափոխած ուղևորների քանակը կազմում է մոտ 65000 այդ թվում Ստեփանակերտից Երևան 25000, իսկ Երևանից Ստեփանակերտ 40000։ Անվճար ուղևորափոխադրումները բացասաբար են ազդել կենտրոնական ավտոկայանից Երևան-Ստեփանակերտ ուղևորահոսքի վրա, բայց նոր կարգի փոփոխությունների համար դա չի հիմք անդիսացել, նշում է Հարութ Ալেকսանյանը։ Նվազել է երթերի և ուղևորների քանակը, որը հետագայում նվազել է կենտրոնական ավտոկայանի եկամուտները։ Ձրագրի գործողության վերջնաժամկետը հայտնի չէ։ Գերատեսչությունը հորդորում է նախապես հերթագրվել հերթերից եւ լրացուցիչ բարտություններից խուսափելու համար։ Անիա Բաղյան, Մարգարիտ Աղուշունց, Արցախ լրատվական։ Շարունակում ենք թողարկումը։ Ասկերանի շրջանի Հովսեփ ավան համայնքում միաժամանակ շարունակվում են նաև երկրորդ թաղամասի կառուցման աշխատանքները, այս մասին տեղեկացնում են Արցախի քաղաքաշինության նախարարությունից։ Նախագծի համաձայն թաղամասը բաղկացած կլինի 59 առանձնատնից, որից 22-ը 3 սենյականոց, իսկ 57-ը 4 սենյականոց։ Որոշ առանձնատներ արդեն տանիքապատվել են եւ կատարվում են արտաքին հարդարման աշխատանքներ։ Թաղամասի կառուցապատման ներգրավածը 4 ընկերություն աշխատանքները ֆինանսավորում են Արցախի կառավարության և Հայաստան համազգական հիմնադրامي կոգմից Շարունակվում է Հայաստանի Հանրապետությունում բնակվող արցախիների ժամանակավոր զբաղվածության ապահովման ուղղված աշխատանքային ֆորցի ձեռքբերելու համառաջակցության դրամադրում եւ վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպում ծրագրի շրջանակում դիմումների ընդունման գործընթացը։ Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունից հայտնում են, որ միջոցառումին կարող են օգտվել 2020 թվականի ապաերազմի հետևանքով տեղանված եւ փաստացի Հայաստանի Հանրապետությունում գտնվող արցախի գործազուր քաղաքացիները, որոնց մինչեւ 2020 թվականի սեպտեմբերի 27-ը azn verchin 3 amsvan antatskum bnakvelen artsakhi verasgogutyunis durs menatsats hamaynknerum yev gortsrelen irents hashvarman hassayum gtnvogh bnakelili ansharj guykha paterazmi patjarats averatsyunneri hetevankov kam ayl patjarnerov աշխատանքային փորձ ձերկերելու համար աճակցության տրամադրում ծրագրի ճերճնակում ամսական տրամադրվում է 100000 դրամ զուտ աշխատավարձ իսկ եկամտային հարկը եւ արտադիր վճարների գումարը փոխհատուցվում է, է գործատուին միևնույն ժամանակ գործատուի մոտ աշխատանքային փորձի ձերկերման գործ ընդհանց է կազմակերպող մասնագետը եւս վարձատրվում է ամսական 34000 դրամի չափով վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպում ծերագրի ճերճնակում արցախցիները հնարավորություն ունեն ընդգրկվելու համայնքներում իրականացվող վարձատր քային օրباحամար ստանալ 8000 դրամ ներառյալ եկամտային հարկը եւ պարտադիր վճարները Երկու ծրագրում ընդգրկվելու դեպքում էլ անհրաժեշտ է, է արձերընդ դիմում ներկայացնել միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն կամ դիմել էլեկտրոնային ղեկավարով հաղումով լրացնելով համապատասխան դիմումը Իրգելի ռադիոլը սողներ ինչպես հոստացել են ռադիոլուրի մեր գործընկեր հազմիկ Մարտիրոսյանի ռեպորտաժը պատրաստ է ներկայացնում ենք ձեր ուշադրությանը Տեր Մեսրոբ Քահանամկրտիանը Շուշիի Սուրբ Հովանես Մկրտիչ Եկեղեցու հանրության շրջանում հայտնի կանաչ ժամի կամ Ղարաբաղցոց Եկեղեցու հոգևոր հովիվն է։ Վերջին անգամ եկեղեցում Սուրբ Պատարագ մատուցեց, պատերազմի տարում։ Սեպտեմբերի 27-ից մեկ շաբաթ անց Տեր հայրը Սուրբ Հովանես Եկեղեցու դռները չփակեց Շուշիից դուրս գալուց։ Դուրս եկավ դատարկաձեռը։ Քահանայական պայուսակով, քահանայական հագուստով աչկերը խաչին եւ դեսու գմբեթները բացել են նա իրենը պայմանագրի ստորագրումից 3 օր անց դրանից հետո մեզ ուրիշ որեբան գործողություն չեն կատարել տանստումիքան խաչելքան դե գմբեզերի խաչերն որտեղ որ ASCII խաչելքան դրանք հանվել են երիցատունը օկտագոնոսը որպես ճարան սառեցված վիճակում է կոնկրետ չգիտենք ASCII ծրագրեր ունեն ինչ նվադակներ ունեն հայտարարել են որիպես լուսական եգերեցի է օկեանոս առաշխնորները Ադրբեջանի ու Եկեստի հարավարածից արտելել կանաչամ միասնական աղօցեն արել հայտարարել որ որ առաշխորները այսինքն իեր ռուսական ինտերեսում որ հայը չի պատկանում Ինչպես է հայկական կողմը տեղեկացել ադրբեջանական նոր այսպես ասած հնարամտության մասին։ Արցախի պատմական միջավայրի պահպանության պետական ծառայության պոակի տնորեն Արմինե Հայրապետյանին հայ օկտատերերից մեկը նկարներ է ուղարկել, որոնցում հստակ երևում է, որ Շուշիի կանանջջամ հայկական եկեղեցին ադրբեջանցին ադրբեջանցիների կողմից վերանորոգման պատրվակով ամբողջությամ բավերվում է։ Ժնջվում է հայկական հետքը, բոլոր վկայությունները առաքելական եկեղեցու պատկանելության վերաբերյալ ասում է Արմինե Հայրապետյանը տանը եւ նշում որ հայկականությունն ապացուցելու կարիք անգամ չկա նախապատմությունը հետևյալն է որ հայերը 1840 թվականին ներքին թաղից տեղափոխվել են վերին թաղ, քանի որ ներքին թաղում մահմեդականները սկսել էին անթարջ ռշումներ գործադրել, այստեղ կառուցել են իրենց եկեղեցին, քանի որ նրանք ներքին թաղում ունեին քարաշեն փայտյա ծածկով Սուրբ Աստվածածին եկեղեցին, ինչը նաև խոսում է որ ներքին թաղում ժամանակին հայերը նաև ցանրակաշիրթիվ ունեին։ Տեղափոխվելուց հետո նրանք այստեղ սկզբնապես կառուցել են փայտաշեն մատուր որը պահպանվել է միջև 1848 թվականը հետագայում նրա տեղը կառուցել են Սուրբ Հովանես Մկրտիч Խարաշեն եկեղեցին գույցուն ունինաև տվյալ եկեղեցու շինարական արձանագորությունը կառուցելու մասին իր ղախճանված մկրտիջ եղբոր հիշատակին եւ թվագրված է 1847 թվականով որ հայկականության փաստեր անհերքելի են հասկանալի է իսկ որն է ադրբեջանական ղեկավարության քաղաքականության նպատակը տեր մեսրոպը վստահ է որ ադրբեջան արցախի գավյալ տարածքներում գտնվող բոլոր եկեղեցիներն էլ կապչունի որ դավանանքի սեփականաշնորելով ծառայ ծնում է իր շահերին այսօր այդ քայլն անում է կանաչ ժամի հartsում արցախի աշխատանքային պահպանության ծառայության ղեկավարն է հավելում է ադրբեջանի նպատակներից մեկն է նաև սրել հայ-ռուսական հարաբերությունները ինչ միտումներ ունեն ադրբեջանցիները սրել հայ-ռուսական հարաբերությունները թե հակառակը սիրաշահել ռուսական կողմին կանաջ ժամը ներկայացնելու ներկայացնելով որպես ռուսական ուղափառ չեմ կարող ասել կոնկրետ որ մեկն է միտումը բայց մի բան հստակ է որ ադրբեջանը ամեն ինչանում է որպես հայկական հետք վերածնի արցախի օկուպացված տարածքներն Ց, չի բացառվում նաև այն որ ադրբեջանը ձգտի անել ամեն ինչ նաև այս հողի վրա սրելու համար հայ-ռուսական հարաբերությունները 1960-ականներին Բաքվում որոշում կայացվեց քանդել Շուշի քաղաքի հայկական mass-ը ադրբեջանցի վերաբնակիճների համար, բնակելի տարածքochond լայնելու եւ իհարկե Շուշիի հայկական հետքը վերացնելու համար։ Այդ ընթացքում քանդվել են հայկական 3 եւ պահպանված ռուսական 1 եկեղեցիները, ոչնչացվել են մի քանի հայկական գերեզմանատներ, գեղեցիկ խաչքարերով եւ հուշարձաններով։ Կանաջ ժամ եկեղեցինն էl վերածված պատկերասրահի։ Տեր Մեսրոպ այսօր հոգևոր, հոգևոր ծառայություն է իրականացնում աշկերանի Սուրբ Աստվածածածին եւ Բերթաձորի սահմանամերջ շրջանների եկեղեցիներում։ Հուսով է, որ մի օր կանաջ ժամում Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցուն պատարագ մատուցվելու է։ Նպատակի իրագործման համար քահանան ամենօրե աղոթում։ Հիշեցնում եմ, որ 1992 թվականին, երբ Շուշին ազատագրվեց, անմիջապես մակրվեց կանաչ ժամը եւ վերաբացվեց։ Որոշ ժամանակ անց կրկին վերանորոգվեց եւ 1994-95 թվականներից կանաչ ժամը արդեն ակտիվ գործում էր։ Մինչ Սուրբ Ղազանչեցոցը կգործեր, հավատացյալները 4-5 տարի այցելում էին միայն կանաչ ջան, որովհետև պատարակները միայն կանաչ ջամում էին մատուցվում եւ մարդկանց հոսքը չեր նվազում։ Այժմ էլ աղօթքները չեն դադարում Սուրբ Հովանես Մկրտիչ Եկեղեցու համար։ Հասմիկ Մարտիրոսյան, Ռադիոլուր։ Շարունակում ենք Արցախ լրատվականի հիմնական թողարկումը միջազգային լրահոսից լուրեր։ Իտալիան մինչև դեկտեմբերի 31-ը արտակարգ դրություն է հայտարարել հյուսիսային 5 շրջանում, կապված ուժեղացող երաշտի հետ գրում է Zaguardian-ը։ Իտալիան բախվել է անսովոր աղショքի եւ տեղումների բացակայության հետ, հատկապես Պոյի հյուսիսային յուղատնտեսական հովտում, որը դժուղել է verչին 70 տարվա ամենասաստիկ երաշտի պատճառով։ Երաշտի միուս հետևանքը հիդրոէլեկտրակայանների արտադրության կտրուկ անկումն է։ Հիդրոէլեկտրակայաները, որոնք տեղակայված են հիմնականում հյուսիսային Իտալիայի լեռներում, ապահովում են Ազգային Կիևի ազգային արտադրության գրիթե 20%։ Կիևի հայտարարությունները առայն թե ռուսական բանակահարվածներ է հասցնում սեփական քաղաքներին սուտ են։ Այս մասին այսօր հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը Վիետնամի արտաքին գործերի նախարար Բուլթանսոնի հետ բանակցություններից հետո կայացած մամուլի ասուլիսում։ Դա Նա նաև նշել է, որ Արեմտյան երկրները պետք է դիտակցեն իրենց պատասխանատվությունը, անկախ նրանից թե ինչ են անում Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին եւ նրա թիմը։ Զինորական նախապատրաստություն անցնելու նպատակով Մեծ Բրիտանիայի ժամանել Ուկրաինացի զինծառայողների առաջին խումբը։ Ուկրաինացի զինվորականները դասընթացներ կանցկացնեն Մեծ Բրիտանիայի բազային ռազմական պատրաստության հիման վրա։ Այս մասին հայտարարել է Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Բեն Ուոլեսը։ Ավելի վաղ երկրի վարչապետ Բորիս Ջոնսոնն առաջարկել էր լայնածավալ ուսումնական օպերացիա սկսել Ուկրաինական ցօրքերի համար 4-ի 1-ից մինչև 10000 զինվոր պատրաստելու հնարավորությամբ։ Թուրքիան չդադարում ագրեսիվ պահվածք ցուցաբերել, այս մասին հայտարարել է Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցուտակիսը Ստրասբուրգում դիմելով Եվրոխորհրդանաների անդամներին։ Հունական կառավարության ղեկավարի խոսքով, թեև թուրքական իշխանությունները Աթենքի հետ հարաբերություններում շարունակում են ռազմաշունչ երետորաբանություն կիրառել, հունական կողմը Անկարայի ճնշումներին տեղի իտալ չի պատրաստվում, փոխանցում է Ազատություն AM լրատվական կայքը։ Անկարայի եւ Աթենքի հարաբերությունները գրկին սրվեցին, երբ Թուրքիա իշխանությունները հայ առավարությունը ընդլայնում է միջերկրական ծովի արևելյան հատվածում գտնվող հունական կղզիների ռազմական յենթակառուցվածքները խախտելով 1923 թվականին կնկված Լոզանի պայմանագրի դրույթները։ Թուրքական մաքսատունը չի կանալավորել Հացաատիքի տեղափոխող ռուսական նավը Այժմ նավը Խարիցխակայանում է։ Տեղեկությունը հայտնում է Ռիանովստին հողամանելով նավի անսնակազմին։ Գտնում են Որ ծովային Բեռնանավերի տեսուչը զննել է նավը, ստուգել թե ինչ վիճակում է բեռը։ Խուլիսի 3-ին Թուրքիայում Ուկրաինայի դեսպան Վասիլի Բոդնարնել հայտնել էր, որ Թուրքիայում իբր ուկրաինական հացատիկի թղթափողող ռուսական Բեռնանավեն գտնանաւորել։ Խուլիսի 5-ին Թուրքիայի իշխանությունները ռուսական դրոշով Բեռնանավի վրա գտնվող հացատիկի ցակման հետաքնությունն էին սկսել։ Նավը հագստից ոչ երու նշվում էր որ նավա նավը հագստում կմնա ainkhan-ից ավելի վանկարան պարզի բեռների ցակումն ու տեղաշարժը անտալիայի կոնյալաթի շրջանում անհայտ պատճառով հردեհը բընկվել թյունեկ թեփե ճոպանուղուց ոչ երու գտնվող անտարային գոտում այս մասին հայտնել են թուրքական լրատվամիջոցները մարման աշխատանքներին մասնակցել է 5 ուղաթիր և 4 ինքնաթիր հردեհի պատճառով դադարեցվել է ճոպանուղու աշխատանքը Բարսելոնայի հիմնադիր Ժոаո Գամպարի Գավաթի ամենամեծ ախաղարական խաղում կատալոնական թիմի մրցակիցը կլինի մեքսիկական Պոմասը հաղորդում է Մարկան։ Հանդիպումը տեղի կունենա Օգոստոսի 7-ին Կամպ Նոուա স্টেդիոնում։ Բարսելոնան պայմանավորվածություն էր իտալական Ռոմայի հետ, սակայն Պորտուգալացի Ժոզե Մորինյոյի գլխավորած թիմը միակողմանի խզել էր համաձայնությունը, քանի որ նոր մրցաշրջանի ց առաջ նախապատրաստական փուլի արդյունավետության համար ընկերական հանդիպումների ցրագրի փոխության անհրաժեշտություններ տես Joan Gamperի Gavàthi խաղարտության խաղում կատալոնական թիմը մրցել էր Թուրինի Յուվենտուսի հետ եւ հաղթել 3:0 հաշվով։ Արտարժույթի մասին ԱՄՆ դոլարի փոխարժեքն այսօր կազմել է 408.2 դրամ, նախորդ օրվա համեմատ այն նվազել է 0.68 դրամով, տեղեկանում են Կենտրոնական բանկի պաշտոնական կայքում։ ยูโรի փոխարժեքը կազմել է 416.32 դրամ, նվազելով 9.58 դրամով։ Իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 6.61 դրամ, այն նվազել է 0.8 դրամով։ Եղանակի մասին Արցախի հիդրոթերևոթաբանության ծառայությունից հաղորդում են, որ հանրապետության տարածքում վաղը կդիտվի փոփոխական ամպամածություն, սպասվում է առանց տեղումների եղանակ։ Վարկյանում 2-ից 7 մետր արագությամբ հարավարևելյան քամի, օթի ջերմաստիճանը գիշերը 14-ից 19, ցերեկը 25 25-ից 30 աստիճան ցածություն։ Այս կանահար գերի радіոլսողներ այսօրվա հիմնական թողարկման համար՝ «Տաղավարու Մարգարիտ» աղոշունցներ, ռեժիսորական վահանակի մոտ Կարինե Հայրապետյանը, մնացեք բարով եւ խաղաղությամբ։ tsahi howdying radio 102 եւ 3fm